Կասեք ինչի համար եք արժե եկել Նիկոլ Փաշինյանի իմպիչմենտի գործընթաց սկսելու հետ կապված արդեն տարբեր քայլեր իրականացրել եք, սա հերթական քայլերից մեկն է։ Այո, սա մենք գտնվում ենք անվստահության գործընթացի հերթական փուլերից մեկում։ Մենք հիմա գտնվում ենք ընդդիմության դիմադրության պատը հաղթահարելու փուլում։ Այս պահի դրությամբ անվստահության գործընթացին դեմ է Ռոբերտ Քոչարյանը եւ նա իր այդ կարծիքը պարտադրում է Հայաստան խմբակցության պատգամավորներին, ինչպես գիտեք, մինչև չհաղթահարենք ընդդիմության դիմադրությունը այս փուլում, այսինքն այս պայն տարօրինակ իրավիճակ է, հանրությունը տեսնում է ու զարմանում է, որ Նիկոլ Փաշինյանին անվստահություն հայտնելուն խանգարում են, խոչընդոտում են ընդդիմադիրներ, այսինքն մարդիկ, ովքեր ընդդիմության դաշտում են աշխատել վերջին տարիներին ամենայն դեպս եւ ավելին ասեմ, նրանք 2021 թվականին ընտրողի ձայնը խնդրել են խոստանալով, որ Նիկոլ Փաշինյանին հեռացնելու են։ Ես դեռ չեմ անդրադառնում նրան, որ խոստացել են, որ կրելու ենք, բայց չեն կրել։ Ես այդ կետերին չեմ անդրադառնում, բայց շուտով նաեւ արդեն մանրամասն այդ մասով կվերլուծեմ։ Ես խոսում եմ պարզ նրա մասին։ Մարդիկ խոստացել են, որ նրանք հեռացնելու են Նիկոլ Փաշինյանին։ 4 տարի ոչ մի բան չեն արել, բացարձակ ոչ մի բան չեն արել այդ ուղղությամբ։ Իսկ անելու ընդամենը մեկ բան կար պարլամենտի շենքում, կար մեկ բան։ Դա անվստահության գործընթաց սկսելն է։ Մենք պարլամենտական երկիր ենք։ Նիկոլ Փաշինյանի իշխանությունը այս շենքում է գտնվում։ Որևէ այլ շենքում չի գտնվում, կառավարության շենքում չի, այդ Բաղրամյան 26-ում չի, այս շենքում է գտնվում իր իշխանությունը։ Եվ մենք այս շենքում ունենք, չէ՞ մարդիկ, ում մենք գործուղել ենք այստեղ այդ նպատակով, որպեսզի նրանք Նիկոլ Փաշինյանին հեռացնեն իշխանությունից։ Այդ մարդիկ 4 տարի ոչինչ չեն արել։ Եվ հիմա էլ հանրությանը համոզում եւ պարտադրում են, ասում են եկեք դե որ 4 տարի ոչինչ չեն կար, եկեք մի տարի էլ ոչինչ չանենք։ Դες 26 ընտրություններին էլի կգանք, ինչ որ բաներ կասենք, ինչ որ խոստումներ կտանք։ Ընդդիմությունը այսօր երկու անհավասար մասերի է բաժանված։ Մարդիկ, ընդդիմադիրները մեծ մասը անվստահության գործընթացի օգտին է հանդես գալիս, այդ նախաձեռնության սատարման է հանդես սատարում է հանդես գալիս եւ մի փոքրիկ հատված կա ընդդիմության, ով Ռոբերտ Քոչարյանի քաղաքական կապրիզի, խմբային այսպես շահերի 2026-ին 10 հատ մանդատ ունենալու դրանով իր քաղաքական ներկայությունը ապահովելու այդ նպատակով, այդ պատճառով անընդհատ տորպեդահարում է Նիկոլ Փաշինյանին հեռացնելու միակ իրական օրակարգը։ Էին հրապարակել, պարոն Մարյան, ասում են միանալը ինչպես է լինում։ Այս պահին գոյություն ունի Նիկոլ Փաշինյանին անվստահություն հայտնելու նախաձեռնություն, տեխնացուն Դավիթ Համբարձումյանն է, այդ նախաձեռնության տակ ընդամենը 6 պատգամավորի ստորագրություն։ Հետևաբար, ես ինչու եմ այստեղ։ Ես այստեղ եմ, որովհետև կան պատգամավորներ Հայաստան խմբակցությունից, ովքեր իրենց հրապարակային խոսքում, որը ես կտեղադրեմ իմ Facebook-յան էջում, որպեսզի դուք էլ համոզվեք, խոստացել են, որ եթե տեխնացու լինի, եթե նախաձեռնություն լինի, իրենք կստորագրեն։ Հիմա ես այստեղ եմ, որպեսզի պատգամավորներ Արտուր Խաչատրյանի, Աղվան Վարդանյանի եւ Ագնես Ախամոյանի վերցնեմ այդ ձևաթուղթը, պատիվ ունեմ խմբակցության գրասենյակից եւ գնամ այդ նշածս պատգամավորներին ասեմ, որպեսզի իրանք իրենց խոստումը կատարեն։ Միգուցե այդ դիսկոմունիկացիա կա այդ խմբակցությունների մեջ, միգուցե ինչ-որ խնդիր կա, չգիտեմ, միգուցե ամբիցիաների խնդիր կա, ես ամբիցիաներ չունեմ։ Ես կգնամ, սիրուն կվերցնեմ այդ թուղթը, միասին իրար հետ կգնանք կայցելենք այդ պատգամավորներին եւ հուսով եմ, որ այդ պատգամավորները անպայման պարտադիր, անպայման, որտեղ նախ խոստացել են, երկրորդն էլ իրենց գործունեությունը ամբողջությամբ միտված է ընդդիմադիր դաշտում աշխատելու համար։ Նաեւ ուզում եմ ասել, որ այդ 3 պատգամավորներն էլ ըստ էության դրական են արտահայտվել տեխնացուի նկատմամբ Դավիթ Համբարձումյանի մասով դրական են արտահայտվել, այսինքն այստեղ խնդիրը տեխնացուն չի, նույնիսկ տեխնացուն դրական համբավ ունի, այսինքն որովհետեւ կասկած չկա տեխնացու հետ կապված գործընթացը նախաձեռնել է ազգային ժողովի մի ամբողջ խմբակցություն, ում հետ իրեն գործընկերային աշխատանք են տարել 4 տարի։ Հետևաբար չեմ կարծում որևէ խոչընդոտ, որևէ խնդիր լինի, իմ կարծիքով խնդիրը տեխնիկական է,
այսինքն ինչ որ անհասկանալու ինչ որ իրար դիսկոմունիկացիոն, այսպես ասեմ, ավելի խնդիր կա, այդ խնդիրը եկել եմ այստեղ կլուծեմ։ Նայեք, ես այսօր եկել եմ մենակ։ Ես նաև լսել եմ, որ մեր ընդդիմադիրները առաջադրում են որպես պայման, որ եկեք մի հատ փողոց գեներացրեք, հանեք մի հատ փողոց, որ տենց մենք տենանք, որ փողոց կա, նոր կմիանանք։ Ուրեմն հարգելի ընդդիմադիրներ, ովքեր փորձում են այդ պայմանը առաջադրել, եթե փողոցը գեներացվի մինչև այդ ընդդիմադիրների միանալը նախաձեռնությանը, ես ձեզ խոստանում եմ, այդ փողոցը կլինի նաև այն ընդդիմադիրների դեմ, ովքեր չեն միացել մինչև այդ փողոցի։ Այսինքն տենց երկու առանձին փողոց չի լինելու, մի հատ փողոց, որ որոշ ընդդիմադիրների կապրիզները բավարարվի ստեղ, հա, եւ մի հատ էլ փողոց, որ համազգային, ասենք, շարժման տեսանկյունով նաև ազդեցություն ունենա ԿՊ-ական պատգամավորների նկատմամբ։ Հաջորդը, այն ընդդիմադիրները, ովքեր այսօր հայտարարում են, որ փողոց չկա, այդ ընդդիմադիրները իրականում հայտարարում են, որ իրենք փողոցում չունեն վստահություն, որովհետև փողոցը կա, այն մարդիկ, ովքեր 24 թվականին սրբազան շարժման մասնակիցներ էին, այդ տասնյակ հազարավոր մարդիկ, 22 թվականին դիմադրության շարժման մասնակիցներ էին, դրանից առաջ հայրենիքի փրկության շարժ, այդ մարդիկ ոչ են արտագաղթել այս երկրից, ոչ են դարել նիկոլական, իրենք կան, չէ, կան, բայց այդ մարդկանց փողոց հանողները այլևս վստահություն չունեն այդ մարդկանց մոտ։ Հետևաբար այն ընդդիմադիրը, որը խոսում է փողոցի բացակայությունից, ժողովրդական աջակցության բացակայությունից, դա այդ խոսքը վերաբերվում է ուղիղ իրեն, այսինքն այդ ընդդիմադիրը ինքն է խոստովանվում է, որ ինքը չունի ժողովրդական աջակցություն։ Ձեր նշած պատգամավորները նախապես տեղեկացվել են, որ այսօր դուք այցելել եք։ Ես Facebook-ում, ես ու գաղտնի չեմ եկել։ Ես Facebook-ում 2 օր առաջ լայվով եմ ասել, որ գալու եմ, 3 երեկոյան անվանական գրել եմ, թե ում եմ այցելելու, ես շատ հաճախ եմ ստեղ գալու արդեն։ Եվ եթե այսօր մենակ եմ եկել, վաղը մյուս օրը մենակ չեմ գալու։ Եվ վաղը մյուս օրը մենակ այստեղ չեմ գալու։ Այդ պատգամավորները ունեն գրասենյակներ, կուսակցական օֆիսներ, շենքեր, չէ՞ կուսակցական։ Վերջապես շրջապատ, որտեղ իրանք աշխատում են, կամ ասենք ինչ-որ սրճարան, որտեղ սուրճ են խմելու։ Այդ պատգամավորները հնարավորություն խոսքը այս 3 պատգամավորների մասին չի։ Խոսքը հետագայում նաև չմիացած պատգամավորների մասին։ Այդ պատգամավորները հնարավորություն չեն ունենալու խուսափել։ Ընդդիմադիր պատգամավորներ իրենց ընդդիմադիր համարողները այսօր ունեն հետևյալ երկընտրանքը եղբայրաբար միանալ գործընթացին, այդ գործընթացը համարել իրենցը դուրս գալ մեկ անձի քաղաքական կապրիզների շրջանակից, որովհետև մենք հիշում եք ծաղրում ենք որոշ պատգամավորների ուսապարկեր ենք անվանում, այդ օրինակը վարակիչ ուսապարկային օրինակը պետք է վարակիչ չլինի ընդդիմության ներսում։ Դուրս գան այդ մեկ անձի Ռոբերտ Քոչարյանի քաղաքական նեղ անձնական շահերի, այսպես հաշվարկների ծիրից եւ անեն այն, ինչի համար իրանք հայտնվել են այստեղ։ Իրանք ոչ են հայտնվել այս շենքում, որպեսի գնան արտասահմանյան ուղևորությունների, որոնց ցուցակը ես շուտով կհրապարակեմ, հանրությունը կտեսի, թե ինչ այսպես ասեմ, ստադի վիզիտների են մասնակցել մեր ընդդիմադիր պատկան, այն որ խրոխտ ասում են Արցախի հարցը բան, ես դες կհրապարակեմ կտենաք, թե այդ Արցախի հարցը որտեղ են իրանք բարձրացել, թե չէ։ Այդ արտասահմանյան պայեստկեքի, այդ քաղաքական туриզմի, բարձր աշխատավարձի, քարորիայի չորեքշաբթի օրերին այստեղ Նիկոլ Փաշինյանի համար իր տղամարդկությունը ապացուցելու օբյեկտ դառնալու, դրա համար չեն, չէ՞ եկել իրանք։ Իրանք չեն եկել ստե որ տենց խրոխտ հարցեր տան Նիկոլ Փաշինյանին տատիկների գույքահարկի մասին, չէ՞։ Դրանք դա են անում։ Իրանք եկել են ստեղ, մենք բոլորս ձայն ենք տվել իրանց, որպեսզի իրենք հեռացնեն Նիկոլ Փաշինյանին։ Հիմա եղբայրական առաջարկ ենք մենք հələ այս պահին չենք էլ անդրադառնում, որ 4 տարի չեն արել իրանք այդ։ Դա մի կողմ ենք թողում։ Հիմա դա հետո քննարկենք, թող այս ամեն ինչի շուրջ միասնությունը լինի, բան կանենք։ Բայց 4 տարի ոչինչ չեն արել։ Հիմա մենք քաղաքացիներս ասում ենք եկել եք ստեղ, արեք,
Իրանք ինչ-որ պայմաններ են դնում մեր առաջ։ Սա իհարկե զավեշտալի է, այս սիտուացիայի տակից այն պատգամավոր, որ մինչև վերջ չի միանա այս նախաձեռնությանը, տարբեր մանկամսուրային այսպես պատճառաբանություններով, ինչ-որ անիմաստ թղթի վրա ստորագրելով, կամ հին ստորագրած թղթեր հանել հրապարակելով, կամ եւ այլն, այդ պատգամավորը կստանա հանրային համապատասխան վերաբերմունք։ Այդ ժամանակ մարդիկ կհասկանան, կտեսնեն, այդ պատգամավորը, այս ամեն ինչը հիմա այս պահին շարունակվում է մեր որոշ ընդդիմադիր պատգամավորների հեղինակության հաշվին։ Կանգ առեք, հարգելի ընդդիմադիրներ, կանգ առեք, սա ոչ մի տեղ տանող ճանապարհ է ձեր համար, իմ համար չէ։ Ես քաղաքական սուբյեկտ չեմ։ Ես 26 թվականի ընտրություններին մասնակցելու բացարձակ որևէ նպատակ չունեմ, հետևաբար ռեյտինգի խնդիր չունեմ, բան չունեմ։ Կանգ առեք, միացեք եղբայրաբար ու եկեք իրական առաջին քայլը արված է, արդեն նախաձեռնությունը կա, եկեք ըստ այդ նախաձեռնության շարժվենք առաջ։ Եթե ոչ, ապա հանրությունը իր ծանրակշիռ խոսքը ես վստահ եմ, որ կասի այս գործընթացի շուրջ։ Հիմա շարժվենք, պատիվ ունեմ խմբակցություն։ Բայց այս կողմից չէ երևի։ Որ կողմից։